just kişi de açamaz yani. Bana bir hatta ancak ama bazı bir hayastanı ne ayı basın şahat sepakan resursları çoğunu yev yev kalga hayastanın hayastanız vacarvi Rusakan, kan Barskakan arta durucan apranka. İnç vat banka dram meç. İnç vat banka dram. Hakarak da şat lava. Yurmek oktagurcu mek vacar mek boşmayın mer. Ունեն ծածալ, նա ուրիշ նա ունեն ծածալ։ Դե այդտեղ պետք է էլի Հայաստանը իր բիզնես միջավայրը այնպես լավ ասեմ, այդպեսի գործակցներ շատ ունեն, որովհետև դա հնարավորություն է տալիս, որ մենք ոչ թե մեր երկրի ներսում ունեցած ռեսուրսները սահմանափակվենք, այլ նաև օգտագործենք այն ռեսուրսները, որոնք կան մեր հարևան երկրներում կամ այլ երկրներում ու դրանով մեծացնենք ավելացած արժեքը մեր երկրի համար, հա, ու այս տեսանկյունից էլ եմ ուզում նշել, խոսքը մի քանի հազար գործարքի մասին է հիմա, որը կարող դառնա մի քանի տասնյակ հազար, մի քանի հարյուր հազար եւ այլն, էլի։ Եվ ինքը մի քանի հազարը, որովհետեւ այդ սահմանափակումը կա։ Մենք կարող ենք ասենք այս սահմանափակումը հանել, հետո մի կես տարի հետո նորից տեսնել, թե ինչ արդյունք եղավ, ես վստահ եմ, որ ասենք արդյունքը շատ գոհացիչ կլինի մեր բոլորի համար։ Սա հարգելի գործընկերներ, ես ուղղակի ստիպված ուղղակի պետք է ասեմ, այս հարցում պարոն վարչապետոնի շատ հստակ կտրուկ դիրքորոշում, որի մասին արտահայտվել է նաև կառավարության նիստի ժամանակ։ Շնորհակալություն։